Դիանա Գրիգորյանի «Գոյամարտ» սերիալը մտնում է մի փուլ, որտեղ լարվածությունը հասնում է գրեթե անտանելի մակարդակի։ Այնինչ սկզբում թվում էր պարզապես ընտանեկան դրամա և սպորտային պայքար, հիմա վերածվել է ճակատագրական բախումների շղթայի, որտեղ յուրաքանչյուր սխալ քայլ կարող է կյանք արժենալ։ Լեայի և Գրիշոյի միջև տեղի ունեցած խոսակցությունը շատ կարևոր էր սյուժեի համար։ Լեան առաջին անգամ այդքան բաց կերպով պաշտպանում է Լեոյին, ընդգծելով այն տարբերությունը, որը կա երկու տղաների միջև։ Նա ասում է մի շատ պարզ, բայց հզոր միտք. Լեոն գոնե բացահայտ ասում է, որ սիրում է, չի խաղում, չի ստիպում և չի մանիպուլացնում։ Այս խոսքերը դառնում են հարված Գրիշոյի համար, նրա էգոն, նրա ուժեղ լինելու կերպարը սկսում են կոտրվել։ Նա հասկանում է, որ պարտվում է ոչ թե ուժով, այլ մարդկայնությամբ, և հենց այս կետում է, որ Գրիշոյի կերպարը դառնում է առավել վտանգավոր։ Հունանը հիվանդանոցում է, բայց նրա բացակայությունը չի թուլացնում իրավիճակը, ընդհակառակը ամեն ինչ կարծես դուրս է գալիս վերահսկողությունից։ Այն, ինչ նա փորձում էր վերահսկել, հիմա փլվում է նրա աչքի առաջ, նույնիսկ առանց իր ներկայության։ Եվ ահա գալիս է այն գիշերը, որը կարող է փոխել ամեն ինչ։ Գրիշոն զենքը ձեռքին գնում է Լեոյի տուն։ Գիշերային այդ մթնոլորտն արդեն իսկ խոսում է վտանգի մասին։ Բոլորը քնած են, ոչ ոք չի սպասում վտանգի։ Սա այն պահն է, երբ ամեն ինչ կարող է տեղի ունենալ ամենաանսպասելի ձևով։ Հրապարակված կադրերից պարզ է դառնում, որ կրակոց կա, և ամենացավալին, որ գնդակը դիպչում է Դավիթին։ Դավիթը, ով սերիալի ամենախաղաղ, ամենազուսպ ու ամենաբարի կերպարներից է, դառնում է այս ամբողջ բախման զոհը։ Սա շատ խորհրդանշական է, ամենաշատը տուժում են նրանք, ովքեր ամենաքիչն են մեղավոր։ Հիվանդանոցային տեսարաններն արդեն հուշում են, թե ինչ ծանր իրավիճակ է ստեղծվել։ Լեոն, պապը, Մանանը, Նարեն հավաքված են, և մթնոլորտը լի է վախով, ցավով և անորոշությամբ։ Հիմա ամենակարևոր հարցը՝ կփրկվի Դավիթը։ Սերիալային տրամաբանությամբ նրա մահը կարող է լինել շատ ուժեղ, դրամատիկ քայլ, որը կփոխի բոլորի կյանքը։ Դա կարող է դառնալ այն կետը, որտեղ Լեոն ամբողջությամբ կկոտրվի կամ կկոպվի, Մանանը կզգա իր սխալների ծանրությունը, պապը կկանգնի ամենամեծ կորստի առաջ, իսկ Գրիշոն ստիպված կլինի պատասխան տալ իր արարքի համար։ Բայց միևնույն ժամանակ կա նաև երկրորդ հավանական տարբերակը՝ Դավիթը կփրկվի, բայց ծանր վիճակում։ Սա թույլ կտա սերիալին շարունակել զարգացնել նրա կերպարը և ավելի խորացնել հարաբերությունները ընտանիքի ներսում։ Հաճախ նման սերիալներում հենց այսպիսի կերպարները չեն մահանում անմիջապես, որովհետև նրանց միջոցով ավելի երկար ու խորը պատմություն է կառուցվում վերականգնման, ներելու պայքարի մասին։ Գրիշոյի համար այս կրակոցը դառնալու է անդառնալի սահման։ Անկախ նրանից Դավիթը կփրկվի, թե ոչ, նա արդեն անցել է այն գիծը, որտեղից վերադարձ չկա։ Նա այլևս պարզապես բարդ երիտասարդ չէ, նա մարդ է, ով կրակել է։ Սա կարող է ամբողջությամբ փոխել նրա ճակատագիրը։ Նա կարող է կոտրվել ու զղջալ, կամ էլ ավելի խոր ընկնել իր մութ կողմի մեջ։ Լեոյի համար սա լինելու է ամենածանր փորձություններից մեկը։ Նա, ով միշտ փորձում էր պաշտպանել ընտանիքը, հիմա կանգնած է փաստի առաջ, որ չի կարողացել կանխել այս ողբերգությունը։ Մանանի համար սա կարող է դառնալ իրականության վերջնական հարված։ Նրա ընտրությունը, նրա քայլերը, նրա կապը Գրիշոյի հետ, և այս ամենը կարող է նրան բերել մեղքի զգացումի առաջ կանգնեցնել։ Գոյամարտը հենց այսպիսի պահերով է ուժեղանում, երբ պատմությունը դառնում է ցավոտ, երբ կերպարները հետևանքների առաջ են կանգնած, երբ սերը, ատելությունը և մեղքը միահյուսվում են մեկ կետում։ Առաջիկա սերիալները լինելու են վճռորոշ։ Հեռուստադիտողներին այս պահին հետաքրքրում է մի քանի կարևոր հարց. Արդյոք կփրկվի Դավիթը, ինչ կլինի Գրիշոյի հետ, ինչպես կարձագանքի Լեոն, և արդյոք այս կրակոցը կդառնա այն կետը, որտեղ ամբողջ ճշմարտությունը վերջապես կբացահայտվի։ Մի բան արդեն հստակ է՝ այս գիշերը Գոյամարտում ոչինչ նույնը չի թողնելու։ Իսկ եթե ցանկանում եք իմանալ, թե իսկապես ինչ է կատարվելու այս գիշեր, ապա միացեք մեր ալիքին և իհարկե տեսանյութի մեկնաբանություններ բաժնում չմոռանաք գրել ձեր կարծիքը։ Ինչ եք կարծում, Լեոն կփրկվի, և այդ կրակոցը
Գրիշոն Կարցակի Դավիթի ուղղությամբ, որովհետև, ինչպես արդեն նշեցինք, 3 հեռուստասերիալի ինստագրամյան պաշտոնական էջում, ինչպես նաև սցենարիստ Դիանա Գրիգորյանի ինստագրամյան էջում հրապարակվել էր լուսանկար, որտեղ հիվանդասենյակում հիվանդի մահճակալին պառկած է ինչ-որ մեկը, դեմքը թաքցված է, բայց այնտեղ են Լեոն, Մանանը, Նարեն և պապը։ Սա նշանակում է, որ մեկ մարդ է բացակայում այս մարդկանց մեջից և դա Դավիթն է։ Ինչ է լինելու Դավիթի հետ, չէ՞ որ նա նոր աշխատանք էր գտել և փորձում էր իր կյանքը դասավորել, բայց ինչպես պարզ է դառնում հետագայում, Դավիթը հայտնվում է հիվանդանոցում։ Ինչ է կատարվելու, ինչ է տեղի ունենում այս ընթացքում և ով է պատասխան տալու այս ամենի համար։ Շատ հետաքրքիր զարգացումներ են սպասվում, այնպես որ մնացեք մեզ հետ, որպեսզի միասին բացահայտենք, թե ինչ է սպասվում առաջիկա սերիաներում։ Չմոռանաք բաժանորդագրվել, որպեսզի չկորցնեք առաջինը տեղեկացված լինելու ձեր հնարավորությունը։ Եղեք տեղեկացված և իհարկե գրեք, թե այս սերիալում որ կերպարին եք ամենաշատը հավանում։